Որտեղ է թաքնվում։ Էլի այդ նույն տեղում, հա՞։ Չէ։ Էմիլի, դու իրականում հիմա ոչ թե օգնում ես մայրին, այլ վնասում։ Ահա։ Գիտեի, որ ես լավ օրա լինելու։ Կասկած անգամ չունեմ, որ ես մեքենան տանելու եմ այնտեղ, որտեղ որ պետք է։ Ոնց որ ամեն ինչ այդքան էլ վատ չի։ Չգիտեմ, կարող ես սխալվում եմ, բայց կարծես թե մեզ հետևում են։ Չհասկացա։ Ինչ որ մեքենա դեռ տանից երկար ժամանակ է մեր հետևից գալիս է։ Ամեն տարի Գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։